Yes, yes, get down. Samo, Nikari, Samo. Where is the running man? Where are you? Dani. Pelung kau nulis motor. Mama sih, dah lah. अरे ऐसे हाँ हाँ सुन जीना मत देखता है लेकिन वाह होते हैं तो चला चाऊन होते हैं बस चला चाऊन ले कारु में
Po sa me që mik miro për e qashme të ndëgarë me, sa... Renasi, hella! Në me në ditë ja u shatë rritur mida. Kur e gënum ima, të vetë kur e gënum? Kur isha angjese se i qasë, ma ta që s'ketë më pala një. Dushman! Hella, të ne, Renasi, a me ki mos? Borde! Po pa të ju buqam, pa gënum e që më. Arta! Hella, arta! Lepi ku vatë, ju ku i vëra, Երկու դաշակ, դաշնակցության առաջին վաշտ, առաջին ռոտին երրորդ դասակը, դաշնակցության առաջին վաշտի մի մասը, մի քանի դասակներ, մնացին ընդունեցին պոստերը, պոստերը պայացին մինչև առավոտ, ոչ մի սարսափելի հարցակում չեղավ, հաջորդ օրը պոստերն եկել ընդունել ենք, իմ դասակն եկել ընդունել պոստերը, ուրեմն պոստի կանգնած ժամանակ ականապատեցինք ճանապարհը, շատ հարմար տեղ ընտրեցինք, Բարի հաջող պոստերը հանձնեցինք, սնայպերն աշխատեց մեր ընդունած ժամանակ, հա եւ Էջմիածնի խումբներն էս այդ աշխատում։ Էջմիածնի դասակը, գեներալ Հայկի խումբը, գեներալ Հայկի։ Հա, Էջմիածնեցների հետ պատրաստ ճանապարհը ականապատեցինք, պատահական մեր մեքենաներից մեկը խփեցին, մտել էր գյուղ առանց ուշացնելու ու դուրս էր գալի, չէ, այս մեքենաներից։ Գրանտամյոտը խփեցինք ու պատժեցինք գրանտամյոջին, որտեղ լավ չէր խփել։ Մոդիկ էր թողել նոր, իրոք պատժեցինք, երկու անգամ ավել պոստի կանգնեց։ Ես ասում եմ կարող է հանգել։ Հետո հաջորդ կանի լավ կանի։ Հետո գնում ենք։ Բարա տուրը բանը դուրս։ Բաց փչվեց։ Սասմա ֆորմա կա, չէ՞ ֆորման է դնում։ Արժունի էստե սոյին չո։ Քթակ ֆորմա փշ։ Այս ուրեք։ Փշ, միշտ տալի։ Տոնտուր, այս մեզ շալվանն է դա։ Չէ, ինձ մնաց մնաց ձեզ։ Վարդան, ուրեմն շառնակի հանգ։ Պոստերն ուրեմն մենք հանձնեցինք արդեն։ Մյուս հերթափոխեն, ռամ քանսին։ Ոչինչ։ Ամեն օր պոստը հանձնում են 10-ից 15-ը։ Ոչ ժամանակ։ Պոստերը փոխեցինք, հանձնեցինք, գնացինք, հետո առավոտ հիմացանք, որ հզոր հարցակում է եղել։ Շուսեք էլի։ Հա։ Ուրեմն եղել են երկու տանկը հաստատ, եթե չեմ սխալ, նույնիսկ 3 կարծեմ։ Երկու տանկ ու մի քանի BMW-ների զրահամեքենաների ուղեկցությամբ մեծ քանակությամբ հետևակ ա եղել։ Այդ որը Զարիսպի մոտ է։ Զարիսպի գյուղի մեջ։ Հա։ Շրջադարձ կա, շրջադարձն անցել ա, T-72-ը պայթել ա մեր ականների վրա։ 3 ական միասին ա գործել, ծիրուցրի վրա հետել տանկը։ Հետևի BMW-ին գրանտամյոտով խփել են թրթուրն են փոկել։ Կանգնելա տեղում մնացել, 10 հատ մյուս T-72-ի խփել է, թղեկը գրանտամյոտով։ Բաշնյան փչանալուց հետո պատտվել ու փախել են։ Ու հիմա ինչ-որ մի դիակները թափած են այնտեղ։ Ու դրանից հետո սկսվել է հարցակում, հարցակում։ Դրանից հետո հա վերջին իրենց ճիգերն էր այդ, որ ուզում էին Ստեփանակի բանը Շուշին հետ վերադարձնել, դեպի Շուշի ճամփային։ Ոհ, մոլոդեց ինչ ախորժակուն են, հա։ Ու իրոք մեծ հարցակում էր ու նորմալ ախորժակ էր ուղակի, մեր ուժերը չեն հաշվա։ Ու ճիշտ ասած ուժել է քան չեղել, պրոստը կրվի ճիշտ կազմում։ Լաչին քանիսն է։ Այդ միներն ապոստերը ճիշտ են։ Լաչին քանիսն է։ Չգիտեմ, մենք լաչին յուղությամբ չենք եղել։ Ուրիշ յուղությամբ։ Մեր վաշտը։ Ջոկատնա։ Ես ինչ եք անում։ Լաչինն եք գրավում։ Նկարի ախպեր։ Այս տիպը հարա։ Ավելի։ Հերթո։ Ասմա սուսը եք ես սուսը։ Գորիս տի ախպեր։ Արա մի հատ երկող չկա մեջտերը։ Ամի երկ, արա մի երկ։ Արա մի երկ։ Արա մի երկ։ Արա մի երկ։ Ասմա մի հատ երկ։ Երկեցիք։ Երկեցիք։ Ահա։ Ինչ դրա դա։ Վիկտորի մեր երկսեցո։ Դե հաջողություն տղեր ջան։ Ասում են Գորիսում լավ պիվա կա։ Լաչին մտնող եթե կա ասեք ո՞նց եք մտել, ի՞նչ եք արել։ Ինչ ասեք։ Լաչին մտնողներից ի՞նչ կա, արդեն դան ասեք։ Ո՞նց դեն ասեն ի՞նչ ասեք։ Ներս։ Որ ժամն էր մտա։ Կամանձին կանչի կամանձին։ Որ ժամին էր մտա գլաչին։ Կամանձին կանչի կինքի կասի։
դուք եք ամանձիրը։ Լիներ քուս կասելի, բայց չի քուս կասելի։ Արա ամանձիրը։ Փաստալա։ Փաստալա։ Որդնա ձեր տղեր ջան։ Արձիլերան։ Արձիլերան, արձիվիզիոնը։ Դիմադրություն եղավ, չեղավ։ Լավ լավ արել։ Լավ արել։ Ամեն ինչ լավ է։ Գորիսի պիվեն լավ է։ Գորիսի վայ։ Սկիզբը դրինք, չէ՞ ամեն ինչի։ Հա, բա։ Ապայման։ Պիվա, չէ՞։ Ինչ սոզա։ Վեշ մեշո գե։ Այդ մեր։ Հա, հա։ Մենք բենը ա, է։ Ախոյո, հանան ղափսինները։ Լաչինում ենք։ Հիշեք, մտանք պատմության մեջ Նասմերց։ Հասա երբ շտապում ենք գնանք գրադը նկարի։ Գնում ես։ Կարելի ասել 90-ները իրար հետ։ Վարդան։ Այ սիրա սիրասմանը, Սամուջա դեկարը սիրալու մասն է ամը։ Հավլետի պայի կարելի։ Ամբողջ շուշում հավ չգտավ, խնդրում եմ մի հատ նկարես։ Չէ, ոտներից ցենս բռնած խշուշին ավելի։ Արա, մուկուջ, արի մի հատ խաղ տանեմ, քաշվես չունենավ։ Շուշին զոմատ է, ասի։ Գրեց։ Հա։ Էլի վարտա։ Վարուս պատմություն ես մտնում քեզ լուրջ պայի։ Ես դես ինքը դուշմանը դուշմանը արա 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 մի հատ գրիշը արա հա ես մարդիկ պատմության մեջ են մտնում դուշմանը բանը ուրա դուշմանը դուշմանը փախած չի կարողում նկարվում չեղավ այդ բենզինը շատ ռիսկի մի շարժի արա հա հա բայց հարսա դուշտուր ո՞նց են բենզինը հրծա յա թլե ո՞նը յա վարուժին գրծրա գրծրել քաշնակ վարուժին